Միացավ, չէ՞։ Շնորհակալ ենք, պարոն Կարապետյան, մեր առաջարկը ընդունելու համար այս զրույցի։ Չնայած մի հարց եմ ուզում տամ, որը վերջում պետք է տայի, թերևս։ Այն, որ վաղ առավոտից սկսեցին արդեն խուզարկություններ, կալանքի որոշումներ, ձերբակալություններ, հա, վաղ առավոտից։ Բնականաբար քարոզարշավը գնալով ավելի սաստկանալու է, ավելի դաժան է դառնալու, հետապնդումները ավելի շարունակվելու են։ Ինչու եմ ասում, վերջում պետք է այս հարցը տայի, ընդդիմությունը պատրաստ է փողոցային պայքարի, որովհետև ցանկացած սցենար կարող է լինել։ Ինձ թվում է, ընդդիմությունը պատրաստ է բոլոր տեսակի պայքարների, իրենց այս գործելաոճը դա իրենց ներքին ցնցումների արդյունքն է, որովհետև իրենք մարզերը շրջագայելով տեսնում են, որ կորցրել են ժողովրդի աջակցությունը, իրենք միակ հույսը դրել են ճնշումների վրա, ռեպրեսիաների վրա, բայց դա իրենց բացարձակ չի օգնելու։ Մեկ մարդու ձերբակալում են, տեղը 1000 մարդ է ավելանում, դրա համար դա խնդիր չի։ Կարող եմ մի հարց էլ հնչեցնել, հետո փոխանցեմ իմ գործընկերներին։ Դուք հանդիպումներից մեկի ժամանակ, հատկապես արմավիրցիների հանդիպման ժամանակ, ասացիք, որ մի բացահայտում արեցիք, որ ամենածանր պայմաններն անցել եք և հինգերորդ օրը ձեզ առավելագույն պայմաններն էին առաջարկում։ Մի քաղաքական հայտարարություն արա, որ քաղաքականություն չես մտնելու և ամեն ինչ լավ կլինի, այսինքն ձեզ ազատ կթողնեն։ Դա ոչ միայն հինգերորդ օրն են, հա, շարունակեք։ Ուզում եմ իմանալ, ինչ առաջարկ է եղել, բովանդակությունը հատկապես, ում կողմից է եղել, ինչ պայմաններով։ Դա եղել է բանտի խցի պայմաններում, առաջարկությունը արել են իմ Մոսկվայի ընկերների միջոցով, բայց նախքան այդ առաջարկությունը, նույնիսկ մինչև ձերբակալելը, որ 1000 հոգով հարձակվել էին տան վրա, իրենք բարձր մակարդակով կոնկրետ ինձ արել են առաջարկություն, որ գնամ սուրճ խմեմ մի տեղ, հայտարարեմ, որ եկեղեցուն չենք պաշտպանելու, դրանից հետո թե էլեկտրական ցանցերը, թե ամեն ինչը հետ ա վերադարձվում։ Ես չեմ ընդունել առաջարկությունը և գնացել ենք առաջ։